Հարգելի պարոն քաղաքապետ, հայտնում եմ ձեզ, որ 15.05.26 թվականի դրությամբ GIS.Yerevan M էլեկտրոնային հարթակում առկա է եղել հաշվառված առանց թույլտվության 404 ավտոմատ ինքնասպասարկող սարք։ 22.01.26 թվականի դրությամբ առկա է առանց թույլտվության 414 հատ։ Գերակշիռ մեծամասնությունը արտոնագրով են, 2432 սարք ունենք, որոնք որ ամեն ամիս վճարումներ են կատարում, բայց դեռևս ունենք 414 սարք, որոնք որ առկա են, բայց չեն վճարում Երևան քաղաքին, եւ կարծում եմ սա էլ տենց ամեն դեպքում իհարկե փոքր է թիվը, բայց կարող է մեր բարեկամներն են այդ ժողովուրդը, կամ նույնիսկ եթե մեր բարեկամներն են, ինչի են էլի այս արտոնյալ պայմաններում ապրում։ Կարող է կոռուպցիա կա սրա հետ կապված։ Չեմ կարծում էլի, թիվը շատ փոքր է։ Մի քիչ խնդրում եմ ինտենսիվացնել եւ ավարտել այս թեման։ Հավաքեք, չեն ուզում արտոնագիր ստանան, հավաքեք, ժողովուրդ ջան, բոլոր իրավունքները ունեք այդ սարքավորումները հավաքել, տանելու, հատուկ տեղ պահելու։ Ինչ ա նշանակում, ասենք, այս 414-ը սենց առկախված է։ Ովքեր են այդ մարդիկ, էլի, որ սենց մի տարի ա կարողանում են պլս տալ։